Այս առումով սկզբունքային նշանակություն։ Ինչպես ենք պատկերացնում հակակոռուպցիոն քաղաքականությունը եւ թե որոնք են կոռուպցիայի դեմ պայքարի հակահամակարգային տարերը, որոնք պետք է նպաստեն, որ կոռուպցիայի դեմ պայքարը արդյունավետ լինի։ Հարցը ամբյոնից Հայաստան խմբակցության քարտուղար Արծվիկ Մինասյանը հնչեցրեց։ Հերթագրվածներից միայն նա էր, որ 3 չհասցրեց հարցի վերաբերյալ ելույթ ունենալ։ Քաղաքական ընդդիմությունն է, որը պետք է կարողանա ունենալով լծակնել, զսպել փոխադարձ զսպման համակարգի միջոցով հասնել այն բանին, որպեսզի իշխանական լծակների տիրապետող անձինք կարողանան հավասարակշռված այս համակարգում զերծ մնալ կամ գոնե նվազագույնի հասնել կոռուպցիոն դրսևորումները։ Կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի անդամի թեկնածուն համաձայն է Մինասյանի այս մտքի հետ։ Վերահաստատում է, հակակոռուպցիոն քաղաքականությունը կարող է հաջողել ոչ միայն հակակոռուպցիոն ինստիտուտների, այլև փոխզսպիչ և հակակշիռ մեխանիզմների արդյունավետ կենսագործման պայմաններում։ Այս մտնոլորտում էլ падգամավորներն անցան հարցի քվեարկությանը, այն փակ գաղտնի պայմաններում տեղի ունեցավ։ Ավելի ուշ Հաշվիչ հանձնախմբի նախագահը ամփոփեց արդյունքները։ 66 կողմ 1 դեմ ձայների հարաբերակցությամբ Մարիամ Գալստյանը կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի անդամ ընտրվեց։ Խորհրդարանը պետք է ընտրեր նաև Վճռաբեկ դատարանի դատավոր, այդ պաշտոնում բարձրագույն դատական խորհուրդն էլ առաջադրել էր Հովսեփ Բեդևյանի, Հրաչ Հայվազյանի և Լիանա Հակոբյանի թեկնածությունները։ 3 թեկնածուներն էլ իրենց ելույթում դատական համակարգում առկա խնդիրներին անդրադառնալիս առաջինը դատավորների ծանրաբեռնվածությունը մատնանշեցին։ Ելնելով դատարաններում առկա ծանրաբեռնվածության ցուցանիշներից, կարծում եմ, որ անհրաժեշտ է նաև համամասնորեն համալրել դատավորների թիվը, ելնելով բնակության և դատավորների հարաբերակցության համապատասխան թվերի միջազգային պրակտիկայի ցուցանիշներից։ Կարևոր եմ համարում նաև այնպիսի գործիքակազմի ապահովումը, որոնք կնպաստեն դատարանի անկախության և անաչառության պատշաճ երաշխիքների ապահովմանը։ Հրաչ Հայվազյանի կարծիքով դատարանների նկատմամբ հասարակության վստահության վրա էապես կարող են ազդել այդ թվում դատավորի անձնական որակների հետ կապված գործոնները, ինչպես է վերաբերվում դատավորի թեկնածուն նոր մասնագիտացված դատարանների ձևավորմանը։ Հարցն ուղղեց Սերգեյ Բագրատյանը, ընդգծելով, որ իր կարծիքով դատարանների ծանրաբեռնվածությունը հիմնականում պատճառաբանված է այդպիսի դատարանների բացակայությամբ։ Հայվազյանի վերաբերմունքը դրական էր։ Նաև Վճռաբեկ դատարանի պալատների հետ կապված ունեմ այն դիրքորոշումը, որ անհրաժեշտ է վարչական մասնագիտացման պալատը առանձնացնել քաղաքացիական մասնագիտացման պալատից, հաշվի առնելով համապատասխան վարչական մասնագիտացման կոնկրետ դատավորների մասնակցությամբ վարչական գործերի քննության անհրաժեշտությունը։ Պարզ թվաբանության արդյունքում հեշտ հիմնավորվում է դատարանների ծանրաբեռնվածության փաստը, նկատեց դատավորի մյուս թեկնածուն։ Հովսեփ Բեդևյանի կարծիքով դա նաև պատկերավոր է դարձնում այս դեպքում վարչական արդարադատության հասցեին հնչող հիմնական քննադատության պատճառը՝ գործերի քննության ժամկետային տևողությունը։ Վիճակագրությունը ցույց է տալիս, որ երաստիճան դատական համակարգի պայմաններում վարչական վեճերի քննության միջինացված տևողությունը մոտ 3 տարի է, իսկ որոշ դեպքերում բողոքարկման արդյունքում գործերի նոր քննության ուղարկելու պարագայում 5, երբեմն 6 տարի։ Դատարաններին ուղված քննադատության մասին խոսելիս դատավորի թեկնածուն չշրջանցեց նաև դատավորների մասնագիտական կարողությունները և դրանց բարձրացման անհրաժեշտությունը, բայց կարծում է, միայն այդ հանգամանքը չէ քննադատության պատճառը։ Հովսեփ Բեդևյանի խոսքով նույնիսկ ամենափայլուն մասնագիտական որակներով ոշտված դատավորը կարող է սպառվել և չիրականացնել կատարյալ արդարադատություն գործերի այդպիսի թվաքանակի պայմաններում։ Ըստ Բեդևյանի, վարչական և հատկապես վերաքննիչ վարչական դատարաններում դատավորների թվակազմի ողջամիտ ավելացումը կբարելավի իրավիճակը, իսկ դատավորների թվի ավելացման համար հայտարարված մրցույթներում ինչու են քիչ մասնակիցների թիվը, հետաքրքրվեց Արուսյակ Ջուլհակյանը։ Դատավորի աշխատանքը գրավիչ չէ այլևս մասնագիտական հանրությունում, ինչու գրավիչ չէ, որովհետև սոցիալական երաշխիքները շատ ցածր մակարդակի վրա են, աշխատավարձ, այլ սոցիալական երաշխիքներ, լավ մասնակետը բնականաբար ձգտում է գնալ մասնավոր ոլորտ, որտեղ ավելի շատ է վաստակում։ Բեդևյանը առանձնացրեց նաև հասարակության տրամադրվածությունը դատարանների նկատմամբ, ըստ նրա դա էլ է պատճառ, որ քիչ են դատավոր դառնալ ցանկացողները։ Ամեն դեպքում դատավորի թեկնածուների խորհրդարանին ներկայացրած բարձրագույն դատական խորհրդի նախագահի պաշտոնակատարը հայտարարեց, որ վերջին 2 մրցույթներում դիմորդների թիվը կրկնակի ավել է եղել սահմանված տեղերի համար։ Ջահանգիրյանը խորհրդարանում նաև դատավորների աշխատավարձի բարձրացման անհրաժեշտությունից խոսեց։ Ծանրաբեռնվածությունը ուղղակի համահունչ չէ իրենց ստացած վարձատրության չափին։
Եվրոպայի խորհրդի անդամ պետություններից դատավորների ամենաքիչ թվաքանակն ունեն Հայաստանը, Վրաստանը եւ Էստոնիան, այս մասին էլ հայտարարեց դատավորի երրորդ թեկնածուն։ Լիանա Հակոբյանի խոսքով այս խնդրի առաջին բացասական հետևանքը ողջամիտ ժամկետում գործերի քննության իրավունքի խախտումն է։ Հենց այս հիմքով միեդուն կա վճիռ ընդդեմ Հայաստանի։ Ընդ որում հարկ է նկատել, որ եվրոպական դատարանը ձևավորել է հետևողական այն մոտեցումը, այն իրավական դիրքորոշումը, ըստ որի կոնվենցիայի մասնակից պետությունները չեն կարող վկայակոչել իրենց ներպետական դատարանների ծանրաբեռնվածությունը որպես ողջամիտ ժամկետում գործի քննության իրավունքի խախտում։ Պատգամավորներն ի վերջո անցան քվեարկության։ Պարզվեց, քվեարկությանը 107 պատգամավորներից մասնակցել է 88-ը։ Վճռաբեկ դատարանի դատավոր ընտրվեց Հովսեփ Բեդևյանը։ Վահագն Հակոբյան, Հորիզոն։